Robert Ananyan Factor TV. Պարոն Շահնազարյան, այսպես դուք հասկանալի է, հա, պետական դավաճանության մեջ եք մեղադրում այս իշխանությանը, սակայն որևէ փաստ չեք ներկայացնում, չեք կարծում սա կընկալվի ձեր հայտարարությունները, մեր կապարանոց հայտարարություններ եւ քաղաքական շոուի մաս ընդամենը։ Դուք ուշադրությամբ խնդրում եմ, մի անգամ էլ դիտեք երեկվա իմասությունը, շնորհակալություն, որ օնլայն այդտեղ ոչ միայն փաստեր են, այլև տրված են բոլոր հիմնավորումները, որ դա այդպես է։ Ազգային անվտանգության ծառայությունը նշում է, որ դուք որևէ ապացույց չեք ներկայացրել, պարոն Շահնազարյան։ Դե մեկ էլ սենց է, մեկ էլ սենց, ես ձեզ չեմ ընդհատում, երբ որ դուք հարց չեք տալի, կտրեց ինչ էլ մի ընդհատեք, երբ որ ձեր հարցին պատասխանում։ Մի անգամ էլ դիտեք, եւ այնտեղ ներկայացված չեն դեռևս բոլոր փաստերը, որը ես երեկ ներկայացրել եմ, նոր փաստերը ես ներկայացնեմ, բայց այն ես ներկայացնելու եմ հանդիսատեսին։ Ազգային ծառայի անվտանգության ծառայությունը այն տեղը չէ, որտեղ ես պետք է քննարկեմ Արցախի զարգացած վտանգները։ Ես այն քննարկելու եմ հրապարակային օրեր, մնացածը իրենց գործն է։ Հիմա չեք կարող կոնկրետ մեկ փաստ նշել, այսինքն բազմաթիվ փաստեր երեք ես նշել եմ։ Մեկը, հիմա դուք ասում եք քաղաքացիների հետ եմ քննարկելու, այսինքն սա արդեն ես չեմ ուզում որակում տալ, բայց այն ինչ երեք ասել եմ, ընդ էլ բացառապես փաստեր են։ Խնդրում եմ դա ուսումնասիրել եւ տեսնել, որ այդ փաստերը շատ ավելի հիմնավոր են, եւ ես վստահ չեմ, որ ներկայիս ղեկավարությունը հանրապետության ինքը հասկացել է այդ ամենը, ուրեմն թող հասկանա, ընդեղ նշված են շատ ծանրակշիռ փաստեր, շատ ծանրակշիռ։ Շնորհակալություն, այո, խնդրեմ։ Հերթական այսպես միջված մանը սպառնալու է, միջալուց իրավական գնահատականը ես չեմ տվել, նա լրագրողը տվեց, ազգային անվտանգությունն է տալիս, Նիկոլ Փաշինյանն է, Նիկոլ Փաշինյանն է տալիս, գիտեք իր վիճակը պետք է հասկանալ, ինքը արդեն բացահայտել է, ինչ ասեց, ասեց թող այդ մարդկանցով զբաղվի ազգային անվտանգությունը, չէ, ես ճիշտ եմ ասել։ Ինքը պարզ տեսել է, որ ես եմ իրանով զբաղվում, եւ ինքը գիտի դրա հետևանքներն ինչ են լինել, ինքը հանկարծ չի դնի իր այդ թուլական ՀԿՑ-ի տեղը, ինքը շատ լավ գիտակցում է դրա հետևանքները, եւ դա շարունակվելու այնքան ժամանակ, քանի ինքը չի հեռացել այս իշխանությունից եւ չի եկել իր ցուցում տալու ժամանակ, ինչ ես արդեն քիչ առաջ ասացա, շնորհակալություն։ Մի շարք չկա ներերություն, գիտեք, եթե չկա դեռ երկրորդ հարցը։ Չէ, երկրորդ հարցը Շահնազարյան, առավոտը եմ։ Մատնիկի հետ կապված, Սախի Միքայելյանի հետ կապված, դուք ուղղակի մի նախադասությամբ ասացիք նա շտապով, ամեն դեպքում չշգտեն։ Դուք նրա հետ առանձնազրույց ունեցել եք, շտաբում կարծեմ ասած, առանձնազրույց ունեցել եք, ասել եք, որ կա նման դրամատիկական հերաշխիքներ։ Անկեղծ ասած չեմ հիշում դա եղել է, թե չէ, ես չեմ կարող բացառել, որ դա եղել է, բայց հիմա փորձում եմ ինքը թեման փոխել, ընդհանրապես ես պատրաստ եմ բոլորի հետ խոսել նաև այդ հարցերով, ցանկացած հարցերով,